7 միլիոն դրամ։ Հիմա այս ճանապարհը այս հատվածը ո՞վ է սպասում։ Հիմա ենթադրում եմ իմ այցի կապակցությամբ ճանապարհը մաքրվել է, չէ՞։ Ճանապարհը կեղտոտ է։ Այսինքն մաքրության ստանդարտ է տեղ խնդրում։ Եկել է ինչն ենք համարում մաքուր, ինչն ենք համարում ոչ մաքուր։ Մեր հանրապետությունում համարյա սև գույնի ասֆալտ չկա։ Բոլորը այս ավազի գույնի, փոշու գույնի ասֆալտ է։ Դեռ չենք կարող պահում։ Ասենք ասֆալտը, պարզը չեմ ասում նույն սևությամբ պետք է անի, որովհետև պարզա որ բան, բայց այստեղ խնդիրն է, պետք է հասկանալ ոնց է լուծում այդ խնդիրը։ Գոնե գիտեք ինչ, այն ճանապարհները, որ նոր անում են, այդ ճանապարհները, այսինքն փորձենք ամեն ինչը նոր ստանդարտով անել։ Մեկը բոլոր ճանապարհները չեմ կարելու սպասարկենք, այդ վիճակին պահենք, որը նոր դրվել է, նոր արվել է, դրանք անենք, որովհետև այն մյուսները սենց տենենց մաշած են, մեկը չենք կարողանում։ Այսինքն որ ինչ որ դինամիկա էլ է նայում։ Ուրախ եմ ձեզ մեր շենացող քաղաքում տեսնելու համար, պարոն վարչապետ։ Դժգոհ ենք շենացման տեմպերից։ Չէ, երևում է, ահագին լավ բան, ահագին բարեփոխություններ կան։ Ես տեսնում եմ, ինչը լավ է, տեսնում եմ, ինչը վատ է, տեսնում եմ։ Ինձ հուշելու անհրաժեշտություն չկա։ Ես եթե խնդիրներ կան, խնդիրների մասին ենք։ Խնդիրները տնակների հարցն է։ Տնակների հարցն է։ Հիմա ասենք ձեր նկատմամբ տնակը ոնց է ձևավորվել ժողովուրդի։ Քաղաքապետարանի կողմից ասենք որ մեր են։ Երկու կատեգորիա կա, մի կատեգորիա, երբ որ պետությունը ունի պարտավորություն, ասենք երկրաշարժի հետևանքով մարդը տուն է կորցրել։ Մի րոպե, եւ երկրորդը, որը չունի պարտավորություն, մարդը ուղղակի տնակի մեջ է ապրում։ Պետության գործը այն է առաջին հերթին, ում նկատմամբ ունի պարտավորություն։ Ում նկատմամբ ունի պարտավորություն, այդ պարտավորությունը կկատարենք մենք, որովհետև հիմա ընդհանուր առմամբ կատարված է, բայց դեպքեր են ի հայտ գալիս, որ օբյեկտիվ կամ սուբյեկտիվ պատճառով ֆիքսված չէ դեպքը։ Ում նկատմամբ չունի պարտավորություն, չունի պարտավորություն։ Սա մենք պետք է հստակ տարբերակենք, որովհետև երկրում շատ պրոբլեմներ կան, այդ թվում բնակարանային եւ այլն, մենք պետք է հստակ հասկանանք, ում նկատմամբ պետությունը պարտք ունի եւ ում նկատմամբ պետությունը պարտք չունի։ Նրանց նկատմամբ, ում նկատմամբ պետությունը պարտք չունի, այդտեղ մենք առնվազն այդ բանաձևով անելիք չունենք։ Նրանց, ում նկատմամբ պարտավորություն ունի, ԲԳՎ-ները կտանք, տները կառնեն, պայմանով, որ ով ԲԳՎ պետք է այդ տնակները քանդվեն պարտադիր, պարտադիր, ուրիշ պայման չկա, որ ԲԳՎ-ն վերցնեն տունը ձեռք բերեն։ Ցավոք տենց դեպքեր կան հանրապետությունում, որ ԲԳՎ-ն վերցնում են կամ բնակարան է ձեռք բերվում, հետո ընտանիքի մի մաս շարունակում է, տնակը պետք է քանդվի, որովհետև տնակը ենթադրում եմ համայնքային հողի վրա է, չէ՞։ Այսինքն այդ հողը պետք է վերադարձվի համայնքին։ Իսկ նրանք, ում նկատմամբ պետությունը պարտավորություն չունի, դա ուրիշ թեմա է, դա այդտեղ ես չեմ կարող որևէ բան ասել եւ նույնիսկ որևէ բան խոստանալ։ Ես հասկանում եմ ձեր ասածը, ընդունում եմ ձեր ասած վիճակի մեջ կարող եմ մտնել, գիտեմ ինչ իրավիճակ է դա, բայց այնուամենայնիվ մենք պետք է հարցերին ճշգրիտ վերաբերվենք, որովհետև ասում եք խաբել, որպեսզի ձեզ հնարավոր չլինի խաբել, ոչ թե ով ուզենա խաբի, ով չուզենա չխաբի, որպեսզի ձեզ հնարավոր չլինի խաբել, դուք ձեր իրավական կարգավիճակը պետք է ճանաչեք։ Դուք պետք է իմանաք ինչ վիճակի մեջ եք դուք, որպեսզի որ մեկը գա ձեզ բան ասի, դուք գնահատեք այդ ասածը ելնող է թե չելնող է։ Եկեք կենտրոնանանք ինչ որ հնարավոր է, լինող է, կենտրոնանանք այդ թեկուզ քիչ է, անենք, շատ բաներ չխոստանանք, որը մեկը սենց դենենք։ Ինձ թվում է ճիշտ է։ Լավ է։